Արևմտյան Հայաստանի պետական հեռուստակայան լրու հերթական թողարկումն է Փարեվցեզի Արևմտյան Հայաստանի Հանրապետության ԱԺ-ի 7-րդ նիստ։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ցավակցական խոսք Գագիկ Քինոսյանի մահվան նշանակը։ Լույս է տեսած վերջին ամենյան սայքերին 14-րդ համարը։ Արցախին հարմարություններով ֆեդերացիան հնարավոր է վերականգնվի։ Փակուն հերթով ամեն ինչ որ շացնի Արցախին մեջ, ով իգավանեսով։ Շուկական փամփուշտը հայ գնոշ մամլին մեջ։ Մենք ենք մեր դեղանունները։ 2024 թվականի 7 փետրվարին Երևանի ժամանակով ժամը 21:30-ին առցանց հարթակը տեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հերթական նիստը։ Նիստը գվարեին Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահն ու Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահը, նիստի ներկային կառավարության անդամներ եւ պատգամավորներ։ Նիստը սկսավ 1 րոպե լռությամբ հարգելու Արևմտյան Հայաստանի Հանրապետության պատվավոր քաղաքացի հասարակագահի մշակութային քորցիչ Գագիկ Քինոսյանին նշատակը։ Ներկաներն իրենց հավաքցական խոսքերն ասին Գագիկ Քինոսյանին անժամանակ մահվան գաբակցությամբ։ Ազգային ժողովին հերթական նիստը քննարկվեցավ շարք մարոգական հարցեր, կատարվեցան ազգային ժողովի ներքին կանոնագրային փոխլրացումներ, համալրվեցան ազգային ժողովին հանձնաժողովները, ներգրավվեց քան ազգային ժողովի պատգամավորական մանդատ ստանալու ընթացակարգերը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախաքաղություն։ Խորհրդավոր դեղեկացանք նշանավոր ազգային ու հասարակական քորցիչ Արևմտյան Հայաստանի պատվավոր քաղաքացի Գագիկ Քինոսյանին վաղաժամ մահվան մասին։ Կյանքով ու եռանդով լի մի շարժամ էր Գագիկ Քինոսյանին անժամանակ մահը վշտացուց շատերուց։ Այժմ ցավի ու գորստյան այս պահը անորոնդանիք ու բոլորս միայն ու միայն համբերություն կցանկանանք, որովհետև համագերբումը դժվար է։ Մեր մշակույթը գործուց լավ անհատականություն եւ մտավորականի մը մենք բոլորս գործուցինք լավ ընկերոջ, լավ բարեկամիմը։ Մեր խոնարհումը Գագիկ Քինոսյանի եւ վշտակցում անորոնդանիքին եւ հարազատներուն։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողով։ Լույս է տեսած վերջին ամսակիրին 14-րդ համարը։ Նոր համարը կրնակ ծանոթանալ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նորընտրի նախագահ Լիդիա Մարկոսյանի 1 տարվա ծրագիրը։ 21 հունվարին տեղի ունեցած միջոցառումի մանրամասներում, որը ընթաց Արևմտյան Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Արմեն Աբրահամյան հանձնած Արևմտյան Հայաստանի քաղաքացիության վկայականներ։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահին եւ Էգոսոգին Հայաստանի քրասանյակի նախագահ Ամլետ Նասյանին հանդիպման մանրամասներու մասին։ Համսակիրին հայերեն, անգլերեն եւ ֆրանսերեն տարբերակները պիտի եւ ձեվաչափով կարելի է ներբեռնել ստորև։ Արցախյան դեղահանվածներու սոցիալական եւ ապրական կարիքներ արժանահավատորեն արձանագրելու համար անհրաժեշտ է սկսել Արցախին Արմիությունների Ֆեդերացիային աշխատանքը։ Ասկարդիկ հայտնեց Արցախի Արմիությունների Ֆեդերացիային նախկին նախագահ Արաղ Արամանյան, ասուլիսին ատեն հավելելով, որ ֆեդերացիան մտադիր էր կորդինացիոնը համագարկել Հայաստանի Արմիություններու Կոնֆեդերացիային հետ, որը հետ արդեն գապու համագործակցություն է հաստատված։ Արցախին մեջ ֆեդերացիան լայնածավալ կորդինացիոն է ծավալը սոցիալական խնդիրներու լուծման սփախվածության իրավունքներ ու պաշտպանության ուղղությամբ կառավարության արժեվ խնդիրներ ենք դրած եւ ատոնց մեծ մասին լուծման հասած ենք։ Հայաստանի մեջ մեկ քաղաքացիների դժվարություններ ունին աշխատանքի դեղավորումին կառավարության որոշումները հասկանալու իրավական խնդիրներու առումով։ Մեկ մեր աշխատանքին վրա սկսում են գահամարեն գահանջեշտություն եւ ազգային օգուտներ կուտա։ Արցախին քաղաքացիների հնարավորությունին գափաստելու Արցախին ֆեդերացիային հետ, իսկ մենք հնարավորությունը կգտնենք լուծելու խնդիրները։ Մենք բարդավոր ենք վերսկսել աշխատանք Հայաստանի մեջ եւ Հայաստանի Հանրապետությունների Կոնֆեդերացիային օգնությամբ Հայաստանի Հանրապետության կառավարությունը փոխանցել Արցախին քաղաքացիներու շահերը։ Շահարամանյան հավելեց, որ արդեն որոշակի աշխատանքներ են կատարված օգնությունաբերելու զբաղվածություն ապահովելու ուղղությամբ։ Արցախի հանրային խորհրդի աջակցությամբ բոլոր մարզերը գծկցին ներքին դեղահանվածներու գարիքներու գնահատման աշխատանքները։ 2023 թվական 10 սեպտեմբերին Երփակում բادرանց սկսավ Արցախին դեմ, այնուհետև ցեղասպանություն ու էթնիկ զդման միջոցով դեղահանեց Արցախահայերուն, սկսավ ոչնչացնել հայկական ուշարձանները։ Փակուն խեղաթյուրելով պատմությունը հայկական ուշարձանները կներգրավեցնի աղվանական անհետջնջելով ատոնց վրա արկա հայկական արցանակությունները։ ԱՍԱՄՆ-ի մեկնարկն Ալիևը դված հաջորդին մեջ եւ հայ հայտարարեց, որ պետք է ոչնչացվեն արկա բոլոր հայկական արցանակությունները։ Օրերս ադրբեջանցիներն նաև ֆանտալիզմին ենթարկած են Արցախյան պատերազմի հերոս Աշոտ Խոլյանին, Փեգորին հուշարձանը, որը կգտնվի Ստեփանագերդին մեջ։ 168 GDM-ին հետ զրույցը Արցախին մեսով մարտոց համասանի Կովկասակիցության կենտրոնի ղեկավար Հովիկ Ավանեսովն հազանգեց։ Փակուն կշարունակի ոչնչացնել հայկական մշակույթն Արցախի հանրապետության մեջ, Հայաստանը պետք է պետական մակարդակով ատամելը փորձի գանխել։ Անոր խոսքերով Փակուն բացահայտ հայտարարած է, որ ինստագամներին ինչ կառուցված է Արցախի հանրապետության մեջ, պիտի
քանթեին, իսկ կատկի առաջ եղածները պիտի ներգրավվեն որպես աղբանական։ Աս փակվի պետական քաղաքականությունը վերջերս նաև հազանք հրապարակվեցավ հաթրիկի ու շահամալրին հետ կապված, որը դարձյալ Արցախյան ազատամարտի նվիրված, այսինքն փակուն հերթով ամեն ինչ ոչնչացնե։ Նման ֆանտալիզմի մենք կհանդիպինք ամենօրյա ռեժիմով, Արցախի մշակութային ամբողջ առանցքությունը վտանգված է մեջբերման ավարտ։ Հայերու հանդեպ թուրքերու կողմ են քործած ցեղասպանության թանգարանի ինստիտուտը կներգրավեցնե Հայկանուշ Մկրտիչին Հալաջյանի պատմություն 100-րդ համականունը Եղեկյան։ Անների ողջ քերդաստանին հետ 1915 թվական բռնի դեղահանված է հայրենի բնակավար Սեբաստիային, դեպի Տերզոր բռնագաղթին ճանապարհը հայդարակիները գենթարկվեին թաժամփորձություններով։ Թուրք ժանդարմները կդանջեն և կսպանեն Հայկանուշին ազգականները, անոր ներկայությամբ գլխադեն մայրը։ Երիտասարդ աղջիկը կնետվի մայրը պաշտպանելու և ատպային ծանր վիրավորում կստանա թուրքի ժանդարմին կողմեն։ Փամփուշտը գմխջվի գրդոսկրին մեջ, սակայն ճակատագիրին բերումով Հայկանուշը չի մեռներ։ Ազգականները գերբին իրենց հետ քաշկ ու դանվիրավոր երիտասարդ կինը, ով այնքան ուժասպառեր եղած, որ չէր գրցած իր հետ վերցնել 3 տարեկան միակ մանչը Վարդգեսը։ Արնակամայրը զավակը գթողնե քաղթին ճանապարհը, սակայն ետ կվերադառնա և կվերցնե անորով, սակայն հենց նույն գիշերը հյուզվածությանը հոգին ավանդած էր։ Բռնագաղթային ետ Հայկանուշը կվերադառնա Սեբաստիան, որ ընտանիքը կգազմե արու զավակ ունենա, կորթեգրե նաև, որ փախչ չկամը, ապա ընտանիքով դեղ փոխվեն Ֆրանսիա։ 1936 թվական Հայկանուշ Հալաջյան կհայնադարձվի Սովետական Հայաստան։ Հայկանուշն ապրեց 84 տարի իր գուրծքը մխրճված թուրքական փամփուշտով և գոտորածի մղձավանջային հիշողություններով։ Մահին առաջ զավակը Հրաչյան կխնդրե, որ թուրքական գնդակը չթաղի հայոցողին մեջ։ Հայկանուշ ինդիա հերցման ատեն կպարզվի, որ փամփուշտը սերտաճած էր ոսկորի և մամինեն հանելուն ատեն կպոգվի ոսկորին հետ։ Թուրքականից փամփուշտը դարձավ Հայկանուշին կյանքի և մամինին անպաշանելի մասը, մինչև վերջին շունչը անոր հիշեցնելով իր ապրածող պետական օրերու մասին։ Թուրքական բռնագալ իշխանության գեղձավորության Գիլիգյան զերջի մածած Գիլիգյո մեջ Հալեպի նահանգին Մարաշին Խավարը Մարաշ և Սիս քաղաքներու միջև Շուղրին Գիրջինքով, որտեղով գահոսեի Չեյհան գետը փլուրին վրա գտնվող հայոց կաթողիկոսի նստավայր հանդեսացած Շուղրի վանքը Թուրքիան անվանափոխած են Իչնահի վանք, որը կնշանակե ներքին Խավարակին վանք։ Շուղրի վանքը մշակութային և քրշտության հայտնի կենտրոն էր։ Հայկական լեռնաշխարհի գետոնական հատվածը մեծ ու փոքր մասից լեռնակագաթները միջև Արևմտյան Եփրատ գետին ցախափը, Մարիամ լեռնակագաթը, զուգահեռական ուղղությամբ ցկվող և հայկական լեռնաշխարհին ամենեն բարձր լեռնահամագրակ հանդիսացող հայկական բարը հին տարբեր մասերի ունեցած է տարբեր անուններ։ Լեռնահամագրակին արևելյան հատվածը կանվանվել Արարատյան լերինք, որ մեն դեպի արևմուտք ընկած հատվածը կոչվեր Փարտուղի կամ Փարտուղյան լեռներ, ատկի արևմուտք ընկած Սուկավետին լեռներ, իսկ արևմտյան հատվածի մեծ մասը կգազմեր այդ պտունքը լեռնաշխտան։ Հայկական պալերնա համագակ հանուն գամանափոխած են աղրդաղը, որը աղրը կնշանակե ցավ, Կիլիկիա հայկական պետության տարածքով հոսող է միջեգական ծովը թափող Ջեհյան կամ Պյուրմոս գետին վրա, Հալեպի նահանգի Մարաշին Խավարին Զեյթուն գյուղաքաղաքեն 13 կիլոմետր հարավարևելյան ուղությամբ ընկուզեք լեռանքով կառուցված Վարդապետին կամուրջը, որը կառուցած է հայ եպիսկոպոս Հովանեսը, Թուրքիան ավանափոխած են Համիդիե թուրքական ազնավան տեղանվամբ։ Ջերո ավարտին կունկնդրին Կարին Յարխուշտակ Հակիկինոսյան խումբին գադարմամբ մացեք, բարյավ։